Սերելի ընկերներ, հարազատներ եւ հայրենագիտներ, այսօր բադիվ ունիմ հյուր ընկալելու դոկտոր Արաքս Պաշայանին, անոր հետ պիտի քննարկենք Հայաստանի եւ Արցախի վերջին զարգացումները եւ գիսենք անոր հետ բոլորիս մտահոգությունները եւ հարցումները, իրադարձություններու զարգացումներու եւ ագենգալիքներու նկատմամբ։ Նախքան սկսիլը թույլ տվեք ներկայացնել ցեզի մեր հյուրը։ Արևելագետ դոկտոր Արաքս Պաշայան, Հայաստանի գիտություններու ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի առաջադար գիտաշխատող, Երևանի Պետական համալսարանի պրոֆեսոր, պատմության դոկտոր, ժամանակակից մերձավոր Արևելքի հարավային Կովկասի ուսումնասիրություններու եւ քաղաքական իսլամի մասնագետ։ Բարի օր դիգին Պաշյան։ Բարև ձեզ։ Նախ եւ առաջ գուզենամ իմ շնորհակալությունները ցեզի հայտնեմ, որ մեր խնդրանքը ընտարաճեցիք այս զրույցը իրականացնելու։ Վերջին շաբաթներու ընթացքին բոլորս գեհդեվինք Հայաստանի եւ Արցախի ռազմական լուրերը եւ վերջին զարգացումները հետևելով դարբեր լրատվամիջոցներ։ Հորդանահայերը եւ ընդառաջ սփյուռքահայերը մեծ հուզմունքներով կհետևին գետնի վրա դեղի ունեցող իրադարձությունները։ Սակայն մենք պետք է ցեզ մելեսենք իրադարձություններու դարբեր մարդասիրական, մարդկային եւ ընկերային տեսակետներու մասին։ Նախ կխնդրեմ մեզի բացատրեք վերջին ընթացող բանակցությունները պատերազմեն առաջ եւ ինչու պատերազմ է սկսած։ Կամեցեք։ Նախ շատ շնորհակալություն հրավերի համար, պետք է նշենք, որ Ղարաբաղյան հակամարտությունը իսկապես ունեցել է բավական տևական բանակցային գործընթաց եւ այդ գործընթացը իրականացվել է ուրեմն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, Եվրոպայի համագործակցության կազմակերպության խորհրդի շրջանակներում, Մինսկի խմբի շրջանակներում, իսկ այդ Մինսկի խումբը ստեղծվել է 1992 թվականին, 94-95 թվականին կնքվել է եռակողմ հրադադար եւ կարելի ասել, որ 1997-98 թվականներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում հաստորեն առաջարկվել են տարբեր լուծումներ հակամարտության, փաթեթային, փուլային, ընդհանուր պետության, այս բոլոր սկզբունքները, ուրեմն դրանցից ոչ մեկը չի ներառել Արցախի անկախությունը, Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ միայն 2008-2009 թվականին առաջ են քաշվել մադրիդյան սկզբունքները, որոնք դրվել են բանակցությունների հիմքում, այդտեղ նշված է թե պետության տարածքային ամբողջականության սկզբունքը եւ թե ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Այսինքն, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը առաջնորդվեին մադրիդյան սկզբունքներով, դա նշանակում է, որ տարածքների դիմաց ի վերջո Արցախը պետք է ուրեմն ինչ-որ մի պահի անկախություն ստանար, սակայն ամբողջ գործընթացի ընթացքում որևէ ուրեմն փաստաթղթում չի արձանագրվել, այսինքն Արցախի անկախությունը հստակ ձևով, այսինքն միշտ խոսվել է միջանկյալ կարգավիճակի մասին, միշտ խոսվել է Արցախի ուրեմն Արցախում հանրաքվե իրականացնելու մասին, վերադարձի մասին եւ այլն։ Այսինքն առ այսօր որևէ փաստաթուղթ չկար, որը պետք է հստակորեն սահմաներ Արցախի անկախությունը եւ այլն, բայց դա պետք է լիներ մի գործընթաց, որին պետք է նախորդեին այսպես կոչված գրավյալ տարածքների հանձնումը եւ այլն։ Եվ պետք է նշել, որ Հայաստանը բավական հետևողականորեն ուրեմն մասնակցել է բանակցային գործընթացին եւ 2010 թվականին Կազանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ որ Հայաստանը համաձայնել է ստորագրել փաստաթուղթ, սակայն Ադրբեջանը բավական ապակառուցողական, այսպես ասած, մոտեցում է մշակել եւ ձեր հարցը թող մնա, ես շարունակեմ, հա, այսպես անենք։ Ուրեմն վերջին տարիներին Հայաստանը ԵԱՀԿ Մինսկի շրջանակներում ներգրաված է եղել բանակցային գործընթացի մեջ, առաջարկվել են հակամարտության խաղաղ կարգավորման մի քանի փաթեթներ, փաթեթային, փուլային, ընդհանուր պետության, մադրիդյան սկզբունքներ եւ այլն,
Եվ կարելի ասել, որ ամենահաջողված մադրիդյան սկզբունքներն էին, որոնք 2008-2009 թվականին փաստորեն հրապարակվեցին եւ որի հմքում ընկած էր թե ազգերի ինքնորոշման իրավունքը եւ թե պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքը եւ այդ մադրիդյան սկզբունքներով բանակցելու արդյունքում ի վերջո պետք է աշխատեր տարածքներ, ուրեմն Արցախի կարգավիճակի դիմաց կամ տարածքներ անկախության դիմաց այս տրամաբանությամբ պետք է գործընթացները ձևավորվեին, այսինքն Արցախի շուրջը գտնվող անվտանգային գոտին, որը միջազգային դիսկուրսում հայտնի է որպես գրավյալ տարածքներ, պետք է վերադարձվեին Ադրբեջանին, պետք է սահմանվեր Արցախի միջանկյալ կարգավիճակը եւ ի վերջո հանրակրվեի արդյունքում Արցախը պետք է ձեռք բերեր իր անկախությունը։ Սակայն մինչ օրս ԵԱՀԿ Մինսկի խմբի բանակցություններում այդպես էլ որևէ հստակություն չի եղել թե Արցախի անկախության եւ թե այսինքն կարգավիճակի հետ կապված, այսինքն հստակ ժամանակացույց, թե ինչ պարագայում Արցախը 100%-ով, այսպես ասենք, ձեռք կբերեր իր անկախությունը, այդպես էլ ուրեմն այսինքն հստակություն չկար։ Ամեն դեպքում 2010 թվականին կողմերը պատրաստակամություն են հայտնել, ուրեմն ստորագրել մի փաստաթուղթ, այսինքն թե Հայաստանը եւ թե Ադրբեջանը, դա կազանյան փաստաթուղթն էր, որը նախատեսում էր գրավյալ 5 շրջանների վերադարձ Ադրբեջանի եւ այդ գործընթացը կասեցվել է Ադրբեջանի կողմից, Ալիևը հեռացել է բանակցություններից, ինչը ուրեմն ընդունված է համարել Ադրբեջանի կողմից ապակառուցողական ոչ շինիչ, այսպես ասենք, դիրքորոշում։ Դրանից հետո ուրեմն կարելի ասել, որ որևէ նոր գործընթաց չի եղել եւ կողմերը որևէ փաստաթուղթ չեն ստորագրել, փոխարենը Ադրբեջանի իշխանությունները ակտիվացրել են, այսպես ասած, պատերազմական հռետորաբանությունը եւ միշտ խոսել են ի վերջո հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու հնարավորությունների մասին եւ պետք է նշեմ, որ այս տարիներին մենք ապրել ենք ոչ պատերազմ, ոչ խաղաղություն տրամաբանության մեջ, այսինքն հակամարտությունը մեծ էսկալացիա չի ապրել, բայց եւ ուրեմն այսինքն խաղաղություններ ինչ որ ձևով պահպանվել։ 2016 Այստեղ մի հարց ունեմ, արդյոք այս վերջին հարցակման ժամանակ, այսինքն այս պատերազմի հետևանքով արդյոք Հայաստանի եւ Արցախի կառավարությունը թեր պատրաստակամություն ունին մադրիդյան սկզբունքներ հետևելու կամ իրենց դիրքորոշում է այս պատերազմի պատճառով որևէ փոփոխություն, ինչ որ մենք գելսենք լրատվամիջոցներեն, կարծես թե այս դիրքորոշումը կառավարական կամ պաշտոնական դիրքորոշում է ինչ որ որոշ փոփոխություններ կսկանք, մի քիչ կբացատրեք, ասոր մասին խնդրեմ։ Պիտի նկատի ունենալ, որ արդեն 2016 թվականին այդ ապրիլյան քառորյան երբ որ պատահեց, դրանից հետո բանակցային գործընթացը ընդհանուր առմամբ կարելի է ասել փակուղի էր մտել եւ կողմերը բանակցային գործընթացում որևէ, այսինքն քայլ, որևէ տեղաշարժ հաստատի չի եղել։ Հիմա ես ուզում եմ մի փոքր մանրամասնել, որ ավելի պարզ լինի։ Այսինքն 2010 թվականին, երբ որ Կազանում Ալիևը փաստորեն հրաժարվեց ստորագրել այդ պայմանագիրը, որը թվում է թե շահեկան էր Ադրբեջանի համար, որովհետև գրավյալ տարածքները ուրեմն պետք է վերադարձվեին Ադրբեջանի, բայց ի վերջո Ալիևը վախեցավ, որ եթե Ադրբեջանը մնա բանակցային գործընթացի մեջ, ի վերջո կգա մի պահ, երբ Ադրբեջանը ստիպված կլինի ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը, քանի որ մադրիդյան սկզբունքներով եւ ընդհանրապես, այսինքն բանակցային գործընթացի տրամաբանությունը հետեւյալն էր, որ գրավյալ տարածքներից հետո ի վերջո պետք է սահմանվի Արցախի կարգավիճակը, սկզբում միջանկյալ, իսկ ի վերջո դա ուրեմն հանգուցալիցվի Արցախի անկախության ընդունման եւ Ալիևն ասել էր, որ մանավանդ վերջին տարիներին ինքը ասում էր, որ ինձ ստիպում են ճանաչել Արցախը։ Այսինքն հենց այս մտավախությունն էր, որ բանակցային խաղաղ գործընթացը ի վերջո կհանգեցնի Արցախի ճանաչմանը եւ հենց դա է խնդիրը, որ Ադրբեջանը նախընտրում է խնդիրը լուծել ռազմական ճանապարհով։
Հենց դա էր խնդիրը եւ կարելի է ասել, որ վերջին տարիներին հաստատի որևէ առաջընթաց մենք չենք ունեցել 2016-ից հետո եւ նույնիսկ ուրեմն ԵԱՀԿ Միսկի շրջանակներում կար այսպես ասած խնդիր ի վերջո մշտադիտարկել իրավիճակը ուրեմն շփման գոտում, այսինքն մոնիտորինգ իրականացնել, թե կողմերից որ մեկն է, ասենք, խախտում հրադադարի ռեժիմը եւ այլն, այդ մեխանիզմը, այսինքն մշտադիտարկման մեխանիզմը նույնպես չաշխատեց եւ այսօր դրա համար միջազգային հանրության համար դժվար է հասկանալ, թե ռազմական այդ սադրանքները ով սկսեց Հայաստանը, Ադրբեջանը եւ եթե նկատում եք վերջին օրերին փաստորեն Ադրբեջանի իշխանությունը բավականին կեղծ տեղեկություններ են տարածում ռազմական գործողությունների հետ կապված։ Բարձ է։ Հիմա պիտի խնդրենք, որ համառոտ գերբով ներկայացնեք մեզի շփման գծին վրա եւ Արցախի մեջ դեղի ունեցած վերջին ռազմական զարգացումներ, բայց շատ հագիր չխնդրեմ, ասինքն որովհետեւ դեռ ունենք Այո, քանի որ այսինքն բոլորն էլ հետևում են ռազմական գործողություններին, ուղղակի միայն պիտի ասեմ, որ սա Հայաստանը մենք դիտարկում ենք, այսինքն որպես թուրք-ադրբեջանական տանդեմի ռազմական ագրեսիա Հայաստանի դեմ, Արցախի դեմ եւ նաեւ պետք է նկատի ունենանք, որ ռազմական ագրեսիա իրականացվել է նաեւ Հայաստանի նկատմամբ Վարդենիսի ռմբակոծումները եւ 3 արդեն Կապանի ուղությամբ ուղարկված դրոնները իրենք ամեն արդի ռազմական ուրեմն միջոցներով թիրախավորում են ոչ միայն ռազմական օբյեկտները, այլ նաև քաղաքացիական ինֆրաստրուկտուրաները, շինությունները, խաղաղ բնակիչներ են զոհվում, կանայք, երեխաներ եւ այլն։ Այսինքն գետնի վրա իրավիճակը մնում է ծայրահեղ լարված եւ նույնիսկ Ադրբեջանը չհարգեց հրադադարի ռեժիմը, որը ձեռք էր բերվել օրեր առաջ Մոսկվայում Ռուսաստանի միջնորդությամբ տեղի ունեցած 11-ժամյա բանակցությունների ընթացքում։ Բարձ է, եւ հիմա կարծեմ թե բացահայտորեն արդեն Իսրայելյան ռազմական արտադրության բազան լրիվ անհաշիվված է Ադրբեջանին համար, սա արդեն հիմա մենք լրատվամիջոցներուն եւ նույնիսկ հրեական կամ իսրայելյան թերթերը ասոր մասին գերեգոր բացահայտորեն առանց որևէ բավարարություն։ Անցնենք երրորդ հարցը խնդրենք։ Հիմա գտնակ մեզի բացադրել ռուսական թիվ որոշում է շատ մարդիկ գսեն որ ինչու Ռուսաստանի չմեդներգոր։ Շատերուս համար ռուսական թիվ որոշումը բարձ չէ եւ չեն գտնա բացադրել այսինքն ինչպես նաև Թուրքիայի թիրք որոշումը այս բادرազմի նկատմամբ խնդրեմ աս նյութի շուրջ մի քիչ բարձրաբանեք մեզ։ Ես ուզում եմ նշել, որ Ռուսաստանը բավական կառուցողական եւ շահեկան դիրքորոշում ունի։ Ռուսաստանը փաստորեն զգալի ջանքեր է գործադրում, որպեսզի հակամարտությունը, այսինքն ռազմական գործողությունները կանգնեն եւ ասվածի ապացույցն է թե Ռուսաստանի նախագահի, թե արտգործնախարարի եւ թե պաշտպանության նախարարի հայտարարությունները, այսինքն Մոսկվայի բանակցությունները դուք տեսաք, որ իրենք փորձում էին օգնել հրադադարի ռեժիմի հաստատմանը, այժմ Արցախում է գտնվում Ռուսաստանի Պետդումայի խորհրդարանի արտաքին հանձնաժողովի նախագահի տեղակալ պատգամավոր Վլադիմիր Միլոնովը, ով հանդիպումներ է ունենում փաստորեն Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի հետ։ Այսինքն Ռուսաստանը չի կարող ներգրավել ռազմական գործողություններում, որովհետև փաստորեն սա կհամարվի միակողմանի քայլ։ Դա կնշանակի, որ Ռուսաստանը ուղղակի ներգրավում է հակամարտության մեջ, եթե Ռուսաստանը ուրեմն Հայաստանի կողմից ուրեմն նման քայլեր ձեռնարկի։ Պետք է նկատի ունենալ, որ չնայած Հայաստանը Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է, բայց նաև Ռուսաստանը շատ սերտ հարաբերություններ եւ համագործակցություն ունի
Ադրբեջանի հետ եւ շատ քաղաքագետներ այսօր ասում են, որ ամեն ուրեմն շահեկանը Ռուսաստանի ավելի չեզոք, բալանսավորված եւ հավասարակշռված դիրքորոշումն է, քանի որ միակողմանի դիրքորոշման դեպքում Ռուսաստանը շատ խոցելի իրավիճակում կհայտնվի եւ կարծես արևմուտքը նույնպես ուրեմն եւ նաեւ ԱՄՆ-ը շահագրգռված է, որպեսզի ինչ որ իմաստով Ռուսաստանը ներքաշվի այդ հակամարտության մեջ քանի որ այդ դեպքում եթե Ռուսաստանը ներքաշվի, ուրեմն Ռուսաստանը նաև որևէ լծակ չի ունենա Ադրբեջանի վրա եւ Ադրբեջանը ամբողջովին կհայտնվի Թուրքիայի դաշտում եւ կարծում եմ ավելի անվերահսկելի կդառնա եւ բնականաբար միջազգային հանրության համար ավելի դժվար կլինի կողմերին ի վերջո մի պահի բերել բանակցությունների սեղանին։ Այսինքն Ռուսաստանի չեզոք եւ հավասարակշռված դիրքորոշումը ես կարծում եմ շահեկան է, որպեսզի երկու կողմերի համար Ռուսաստան ունենա նույն տիպի հեղինակություն եւ գուցե ուրեմն առաջիկայում նաեւ հնարավոր լինի Ռուսաստանի կամ ԵԱՀԿ Միսկի խմբի ուրեմն միջնորդությամբ հասնել հրադադարի ռեժիմին։ Հասկացանք, ուրեմն այստեղ մենք գնահատենք մեծ դարբերություն ռուսական թիրք որոշումը եւ թուրքական թիրք որոշման մեջ, այսինքն ռուսերը միշտ գուզեն գորբահել իրենց թիրքը որպես չեզոք ուժ, այսինքն բանակցային կորձընթացքի համար, մինչ այդ Թուրքիան գրագին վրա ավելի փայտ գավելցնի, գամյուղ գավելցնի, որպեսզի ամբողջ դարաձաշրջանը պատերազմի մեջ լինա եւ իր պատմական շահերը կամ իր պատմական երազանքները իրականացնի, իհարկե մենք միան պատմական երազանքներու մասին չենք խոսիր, այլ դենտեսական եւ այլ նյութական շահերու համար որ Թուրքիան այս ամեն պատերազմը գկաչալեր է այսինքն այժմ անցնենք ներսի կորձերը այսինքն ինչպես է սոցիալական կամ ավելի ճիշտ ինգերային եւ դենտեսական իրավիճակը Արցախի մեջ առայժմ այսինքն պատերազմ Մինչև անցնելը ես ուղղակի ասեմ, որ լրիվ համաձայն եմ ձեր տեսակետի հետ, որ իսկապես Թուրքիան այստեղ խնդիր ունի, ինքը ցանկանում է տարածաշրջանը Հարավային Կովկասը կարծես կիսել Ռուսաստանի հետ եւ անմիջականորեն ներգրավել ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափում, այսինքն ուղղակի դերակատարություն ունենալ եւ բնական է, որ Ռուսաստանը այստեղ զսպելու է ամեն կերպ Թուրքիային, որը նաեւ ունի ընդհանրապես էքսպանսիոնիստական ծրագրեր թե սուննիական աշխարհում, թե թուրքական աշխարհում եւ այստեղ նաեւ ճիշտ նկատեցիք, որ աշխարհակաղակական եւ աշխարհատնտեսական շահերը նույնպես մեծ դերակատարություն ունեն։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ Ռուսաստանը եթե ոչ հրապարակային, ապա այսինքն ոչ հրապարակային ձևով ինչ որ իմաստով կփորձի զսպել նաեւ Թուրքիային, որովհետև այս տարածաշրջանը ավանդականորեն եղել է այն տարածաշրջանը, որտեղ ռուսական ազդեցությունը միշտ մեծ է եղել։ Ինչ վերաբերում է Արցախում իրավիճակին, պետք է ասել, որ համավարտ քաղաքացիական բնակչության համար այստեղ շատ դժվար իրավիճակ է, իրենք ուրեմն մանավանդ Ստեփանակերտը եւ շրջակա գյուղերը նաեւ տարբեր շրջաններ հրետակոծության մեջ են գտնվում եւ խաղաղ բնակիչները ապաստարաններում են ապրում, բայց նաև այս օրերին Հայաստանից եւ ամբողջ Սփյուռքից կարելի է ասել թե բարոյական եւ թե մեծ նյութական աջակցություն է ցուցաբերվում արցախցիներին, որոնք այս դժվար ուրեմն իրավիճակում էլ ընդդում են, որ իրենք չեն պատրաստվում հեռանալ Արցախից, շատ շատերի ամուսինները, երեխաները, թոռներն են մասնակցում Արցախյան պատերազմին, իհարկե շփման գծում իսկապես իրավիճակը մնում է լարված եւ ընդհանրապես անվտանգության հետ կապված լրջագույն խնդիրների է այսօր բախվել հենց քաղաքացիական բնակչությունը։ Բարձր ասել, քանի որ նշեցիք այդ օգնությունները Սփյուռքից եւ աշխարհից, որքան այս օգնությունները օգտակար են հիմնական գարիքները ապահովելու համար, քանի որ նշեցիք սոցիալական վիճակը Արցախի մեջ է։ Որքան, այսինքն գարձեմ Սփյուռք հայության հանձնագետարը անցյալ օրը հայտարարեց, որ ինչ որ 120 կամ 125 միլիոն դոլար հավաքվեցավ։ Արդյոք որքան է այս գումարը
բավարար հիմնական գարիքներ ապահովելու համար Արցախի մեջ ասենք հիմա իհարկե Հայաստանը նորեն թյուրին վիճակի մեջ չգտնվի, բայց եկեք կենտրոնացնենք Արցախի վրա։ Խնդրեմ։ Գիտեք, այս պահին Արցախի իշխանությունները իրենք պետք է հաշվարկեն նախ վնասները, իսկ ենթակառուցվածքները, ինֆրաստրուկտուրաները մեծ վնաս են կրել թերակոծություններից, այսինքն իրենք պետք է հաշվարկեն վնասները եւ նաեւ սահմանեն այդ վնասները վերականգնելու համար ծախսերը, բայց ես ձեզ հավատացնում եմ, որ ամեն լուման, ամեն ներդրում այսօր համահայկական հիմնադրամի շատ կարևոր է եւ այսօր Հայաստանից մենք կոչ ենք անում, որպեսզի սփյուռքահայությունը նույնպես օգնի այդ արցախահայության հետ կապված խնդիրների լուծմանը եւ այսօր Հայաստանում էլ շատ ակտիվ ուրեմն փոխանցումներ են կատարվում համահայկական հիմնադրամին այս ծանր իրավիճակում, երբ որ իսկապես վտանգված է թե արցախահայության ուրեմն անվտանգությունը եւ թե ինչ որ իմաստով վտանգված է նաեւ Հայաստանը, որովհետեւ մենք չգիտենք թե ռազմական գործողությունները ինչ ընթացք ունենան եւ կամ Թուրքիան ինչ ծրագրեր ունի Հայաստանի եւ Արցախի հետ կապված, ես կարծում եմ, որ ցանկացած օգնություն իսկապես կարևոր է եւ վստահ եմ, որ թե Արցախում եւ թե Հայաստանում բարձր են գնահատում մանավանդ Սփյուռքի աջակցությունը, որը մենք միշտ զգում ենք եւ որը ոգևորում ու քաջալերում է առաջ շարժվելու եւ հաղթելու համար։ Կարծեմ այստեղ պետք է բարձենք, որ հիմակվա օգնությունները, որ Արցախ կհասնին, կարծեմ առաջնահերթային է հիմակվա, այսինքն գարիքները, մենք վերագառուցման մասին հիմա շատ գանուխ խոսենք, այսինքն կարծեմ, որ հիմակվա օգնությունները ավելի շատ պետք է կենտրոնացնե հիմնական գարիքները, որ ժողովուրդը կարենա ապրիլ, որ ջուր խմե, որ էլեկտրականությունը լա, դուները, փողոցները եւ այլն։ Հիմա վերագառուցում է, ասիկա կարծեմ, հերագա ծրագիր պետք է լա եւ աս վերագառուցման ջանքերու համար հսկայական, ես վստահ եմ, որ հսկայական գումարներ պետք է անպես որ սփյուռքահայությունը որքան որ գոհքնե արդյոք պիտի գարենա միայն Հայաստան, Արցախ եւ Սփյուռքը վերագառուցի ինչ որ փելեցավ, ինչ որ կանդիդեցավ, աստեղ կարծեմ հարցման նշան նայինք ժամանակը մեզի ինչ կբերե։ Ուրեմն հիմա Արցախի մասին խոսեցանք, ինչպես գազթե Արցախյան պատերազմ է մարդկային եւ ինգերային կյանքին վրա Արցախի մասին խոսեցանք, հիմա Հայաստանի մասին խոսենք եւ yani կարևոր է մենք գտնանք թե ինչպեսին են երկրի եւ զինվորներուն բարոյական իրավիճակը։ Գիտեք, պիտի նշեմ, որ չնայած իսկապես բավական ծանր իրավիճակին, քանի որ հայկական կողմը ունի բազմաթիվ զոհեր եւ վիրավորներ, միևնույն ժամանակ բավական միասնական է ժողովուրդը, այսինքն հասարակությունը կարելի է ասել համախմբված է, կոնսոլիդացված է նաեւ իշխանության շուրջ եւ ոգին կարծում եմ բավական բարձր է եւ մարդիկ վստահ են, որ մենք անպայման հաղթելու ենք, քանի որ մեր պայքարը արդար է, եւ այդ առումով կարծում եմ, որ իսկապես, այսինքն բավական առողջ մթնոլորտ կա թե Հայաստանում եւ թե Արցախում, եւ բոլորն էլ գիտեն, որ պատերազմները, ճակատամարտերը ուրեմն հաղթում են ոչ միայն զենքով, մարդկային ռեսուրսով, այլ նաեւ ոգով, եւ այդ առումով վստահ եմ, որ չնայած զոհերի մեծ թվին, որը իսկապես ցավալի է, բայց ուժն ու կորովը դեռ կան պայքարելու համար։ Դա աստված։ Արդյոք հիմա շատ մարդիկ գահացնեն, թե ինչ ռեսուրսներ ունին Հայաստանն ու Արցախը թիմադրությունը շարունակելու համար, ես չեմ ուզեր միտքես անցնի 100 տարվա առաջ ասպատահած է մուսալերան հետ գապված այդ խնդիրները, ինչպես որ դուք նշեցիք, արդյոք ինչ միջոցներ ունենք Հայաստան եւ Արցախ, որ
աստիմատությունը շարունակենք դեպի առաջ։ Ես կարծում եմ, որ բնականաբար երկարատև դիմադրությունը նաև մեծ զոհեր է պահանջելու եւ մենք ցանկանում ենք, այսինքն, որ միջազգային հանրության, դիվանագիտական խողովակներով, պարլամենտական դիվանագիտության, հանրային դիվանագիտության, այսինքն նաև միջազգային աջակցության շնորհիվ պատերազմը օր առաջ դադարի եւ որովհետեւ դրա երկարաձգումը բնականաբար աղետալի հետևանքներ է ունենալու նաև տարածաշրջանի համար, որովհետեւ սա արդեն իսկ լուրջ հումանիտար ճգնաժամ է եւ դա ուրեմն պետք է ուրեմն միջազգային հանրությունը անպայման նկատի ունենա։ Բազը։ Խոսելով միջազգային հանրության մասին, հիմա ինչ ագենգալիքներ մենք ունենք միջազգային հանրությունը եւ հատկապես արաբական երկիրները եւ ինչ ուղերձ գցանգայիք փոխանցել իրենց խնդրեմ։ Գիտեք, առ այսօր շատ շոշափելի, այսինքն գործընթաց չկա, այսինքն շատ շոշափելի մենք չենք նկատում, թե այսինքն պատերազմը երբ ավարտվի, կարելի ասել դա ոչ մեկը ոչ ոք չգիտի, բայց ամենայն դեպս Հայաստանում շարունակում են աշխատել այդ ուղղությամբ, մենք Հայաստանը մեծ ակնկալիքներ ունի նախ ԵԱՀԿ Միսկի խմբի անդամ պետություններից, որոնք են Ռուսաստանը, ԱՄՆ, Ֆրանսիան, Հայաստանում ընդհանրապես բարձր են գնահատում ցանկացած երկրի ուրեմն կառուցողական դիրքորոշումը եւ տեսեք երեք Հայաստանում էր Հունաստանի արտաքին գործերի նախարարը, այսինքն Հայաստանը ունի գործընկեր պետություն, բարեկամ պետություններ եւ մենք հույս ունենք, որ միջազգային ճնշմամբ, միջազգային ջանքերով հնարավոր կլինի հակամարտությունը ի վերջո կանգնեցնել։ Արաբական երկրների դիրքորոշման հետ կապված կարծում եմ, քանի որ դրանք ընդհանուր առմամբ դուրս են հակամարտության խաղ կարգավորման մասնակից այդ շրջանակներից, բնականաբար այստեղ խոսքը շոշափելի մեծ աջակցության մասին չի կարող լինել։ Արաբական երկրներից մի քանի երկրների արտգործնախարարներ հրապարակել են հայտարարություններ, որտեղ կոչ է արվում զսպվածություն ցուցաբերել, դադարեցնել ռազմական գործողությունները եւ անմիջապես նստել բանակցությունների շուրջ։ Իհարկե Հայաստանում տարբեր մեկնաբանություններ եղան, որ արաբական երկրներն ընդհանուր առմամբ հավասարության նշան են դնում կողմերի մեջ, քանի որ ագրեսիան սկսել են ուրեմն Ադրբեջանը եւ Հայաստանում կարծես կարծիքներ հնչեցին, որ լավ կլիներ գոնե արաբական երկրների հայտարարություններում նշվեր, որ անընդունելի է երրորդ կողմի, այսինքն Թուրքիայի մասնակցությունը այս պատերազմում։ Ես նույնպես կիսում եմ այդ տեսակետը, մանավանդ այն երկրների, որոնք ինչ որ կերպ ունեն հակաթուրքական տրամադրություններ կամ հակաթուրքական առանցքի մեջ է, սակայն մի հարց կա, որ հատկապես մեզ մտահոգում է, դա մերձավոր արևելքից վարձկանների տեղափոխումն է, մասնավորապես Սիրիայից։ Եկեք հետացկենք այս վարձկաններուն խնդիրը, ես գուզեմ հոս շեշտել, որ լրիվ համամիտ եմ ձեր հետ արաբական երկրներու գոմնորոշման մասին, բայց եկեք մի քիչ լավադես ըլլանք, կարծեմ թե հիմակվա արտահայտված դիրքորոշումը որոշ արաբական երկրներուն ինձ համար օքեյ, երբ որ երենք հավասարության նշան գտնեն, որ Հայաստան, Արցախ եւ Ադրբեջան, դա ինձ համար տրագան զարգացում է, որովհետեւ եթե գիշեք 2016-ի պատերազմի ժամանակ միշտ երենք առանց մտածելու, առանց քննարկելու, առանց որևէ investigation ունենալու արաբական երկրներու մեծամասնությունը հանցանք է Հայաստանի վրա գտնեն, որ բացի հիմա, քանի որ հավասարության նշան տնել է արդեն ինքներեն տրագան զարգացում է, հուսանք որ այսինքն կառուցությունը, ոչ թե կառուցությունը, այսինքն ճիշտ դեղեցություններ փոխանցել արաբական երկրներու դա գոհնե որ երենք ավելի ճիշտ հասկանալ խնդրին բաժարները գներեք որ ընտադեցի ցեզի դուք վարձկաներու մասին խոսեիք ռամեցեք
Լրիվ կիսում եմ ձեր տեսակետը, ի վերջո արաբական երկրները կիսում են միջազգային տեսակետը, այսինքն նրանք նաև արտահայտում են այն ընդհանուր դրույթները, ինչը որ ընդունված է միջազգային հանրության կողմից։ Բնականաբար ճիշտ եք նշում, օրինակ Սաուդյան Արաբիայի հայտարարությունն էր բավական աչքի ընկնող այն առումով, որ Սաուդյան Արաբիայի հայտարարության մեջ որևէ քննադատող խոսք Հայաստանին չկար, այսինքն սա ինքնին մեծ առաջընթաց կարելի է համարել։ Խնդիրը ոչ թե այդքան երևի հավասարության նշանն է, որքան որ այսինքն մանավանդ այն երկրները, որոնք ունեին հակաթուրքական կեցված, գոնե նշեին այսինքն Թուրքիայի որպես երրորդ կողմը լինելու անընդունելությունը, բայց կարծում եմ, որ դիվանագիտական խողովակներով պետք է շարունակել աշխատանքը արաբական գործընկեր պետությունների հետ, այսինքն սա անվերջ ուրեմն փոխվող իրավիճակներ են եւ կարող է մի իրավիճակը նաև փոխվել։ Հիմա գալով հարցկաններին, չէ՞, կարծեմ դրա մասին էինք խոսելու։ Սա իսկապես միջազգային եւ տարածաշրջանային անվտանգությանը սպառնացող լրջագույն խնդիր է եւ արդեն կարծեմ առանձին երկրներ իրենց մտահոգությունն են հայտնել վարձկանների հետ կապված եւ Հայաստանը փաստորեն նշում է, որ Արցախը կռվում է ոչ միայն թուրք-ադրբեջանական տանդեմի, այլ նաև միջազգային ահաբեկչության դեմ։ Եվ պետք է քայլեր ձեռնարկել այդ գործընթացը անհապաղ կասեցնելու համար եւ այդ պատասխանատուն, այսինքն գործընթացի մնում է Թուրքիան, քանի որ Թուրքիան է իր ազդեցության տակ գտնվող ռազմաքաղաքական խմբավորումներին մանավանդ թուրքմենական ուրեմն կառույցների զինյալներին տեղափոխել Արցախ եւ կարծում եմ այս հարցը իսկապես մտահոգության առարկա պետք է դառնա նաեւ տարածաշրջանի պետությունների, Ռուսաստանի, Վրաստանի, Իրանի համար նույնպես։ Քանի որ խոսեցանք միջազգային հանրության մասին, երեք Պոմպեոն Ամերիկայի արտաքին գործոս նախարարը ասուլիսի ժամանակ հանդես եկավ որոշ հայտարարությամբ կամ ցանկությամբ, որ ես կամ Ամերիկան կցանկանա, որ Հայաստանը եւ Արցախը չնշեց, որ Հայաստանը գարենա ինքներեն պաշտպանել։ Այս հայտարարությունը մեծ թշկողություն առաջացրեց կամ առաջացուց ամբողջ հայության մեջ։ Ինչով կբացատրեք, yani չեմ գնարեսել, որ ասիգա չեզոք թիրք որոշում Ամերիկեն գոմեն, ես կդեսեմ, որ դա արհամարական կամ բացասական թիրք որոշում Ամերիկային գոմեն։ Ինչով դա կբացատրեք, արդյոք Ամերիկան մեզի կբաջե, որ մենք իբր թե ռուսական գոմը պերներենք կամ ռուսական թիրք որոշում ունենք, դա ես կփորձեմ որ բացատրել, բայց մինչև հիմա ես հանքրվանին չեմ հասած այս հարցի վերաբերյալ։ Խնդրեմ, եթե գլուսապանեք մեզի ասոր մասին։ Իհարկե Ամերիկա-հայ համայնքը ցանկանում էր ինչ-որ ձևով փաստորեն, որպեսզի սպիտակ տունը օգնի զսպել Թուրքիային, հաշվի առնելով նաև, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ պետություն է։ Գիտեք, տարբեր մեկնաբանություններ եղան, հիմնականում նշվում է, որ պետք է երկու կողմն էլ տեսնել, այսինքն Պոմպեոյի հայտարարության, իհարկե այստեղ հստակ մեսիջ կա, որ փաստորեն ԱՄՆ ներգրավվածություն չի ունենալու եւ մենք այդպես ենք հասկանալու, բայց մյուս կողմից այստեղ կա նաեւ շեշտադրում այն կողմից, որ Հայաստանը պետք է ուրեմն դիմադրի այն գործողություններին, այսինքն որը Ադրբեջանն է անում, այսինքն այստեղ կարծես ԱՄՆ արձանագրում է, որ կա ուրեմն ռազմական գործողությունները Ադրբեջանի կողմից սկսելու հանգամանք եւ շատ փորձագետներ նշում են, որ այդ հայտարարության միակ դրական կողմը դա է, այսինքն հայերը ինքնապաշտպանվում են Ադրբեջանի կողմից սանձազերծված ուրեմն ռազմական գործողություններ։ Ես այդքանը կարող եմ ասել։ Հասկանալի։ Քիչ առաջ խոսեցանք սփյուռքահայության օգնությունների մասին, բայց հիմա դերևս վերջին հարցը տամ ցեզի։ Ինչ ագնկալիքներ ունիք սփյուռքահայերեն եւ ինչ ուղերձ գցանքային փոխանցել իրենց ավելի ճիշտ մեզի։ Նախ ցանկանում եմ նշել, որ իսկապես Հայաստանում էլ Արցախում էլ շատ շնորհակալ են Սփյուռքի աջակցության համար եւ
միայն նյութական աջակցության մասին չէ խոսքը, այսինքն Սփյուռքը մեր հետ է եւ դա շատ ողջևորող է, մանավանդ որ մեր դաշնակիցները քիչ են, այսինքն շատ դեպքերում մենք մենակ ենք ուրեմն հակառակորդի դեմ եւ այդ առումով զգալով Սփյուռքի աջակցությունը, ինչպես դա քաջալերող է եւ ուզում եմ նշել, որ Արցախի հարցը այն հարցն է, որ համահայկական, այսպես ասած, ջանքերի կարոտ է, աջակցության կարոտ է եւ այսքան հանրային դիվանագիտությունը նաեւ նույնպես կարեւոր է, որ մենք գործընկեր պետություններին հասցնենք ուրեմն Արցախի խնդիրը եւ այսօր նաեւ Հայաստանում առաջ է քաշվում Արցախի միջազգային ճանաչման հարցը, որը նույնպես շատ կարեւոր է եւ շատ մասնագետներ համարում են, որ Արցախի միջազգային ճանաչումը ի վերջո կարող է ուրեմն լուծել այս խնդիրը եւ դուրս բերել Արցախը այս պատերազմական գործողությունների շղթայից։ Այսինքն բացի այն, որ սփյուռքահայությունը իսկապես օգնում է, ես կարծում եմ, որ այսքան ամբողջ Սփյուռքի խնդիրը պետք է դառնա Արցախի միջազգային ճանաչման հարցը եւ այսինքն տարբեր երկրներում քարոզչական աշխատանքները, որ արդեն իսկ մենք տեսնում ենք, որ հաջողությամբ իրականացվում են։ Լավ է հիշեցիք ինձ, երբ որ խոսեցաք Արցախի ինքնաճանաչման, այսինքն հաստատման մասին եւ ինքնավորոշման ճանաչման խնդրի վերաբերյալ, այսինքն հիմա վերջերս Արցախի նախագահը եւ Հայաստանի վարչապետը խոսեցան ասխնդրին վերաբերյալ, այսինքն Արցախի ճանաչման մասին։ Արդյոք դա ինչով գոհքն է, այսինքն Արցախի ժողովրդին ճանաչումը, ենթադրենք, որ մի քանի երկիր կամ Միացյալ Ժողովուրդներու կամ United Nations ճանաչավ Արցախին, դա ինչով գոհքն է մեզ։ Գիտեք, մինչև հիմա Արցախը փաստորեն չճանաչված հանրապետություն է եւ դա շատ արգելում է եւ դա մեծ խոչընդոտ է, որպեսզի պետությունները, այսինքն որևէ դրական ներգրավվածություն ունենան, բայց Արցախը եթե լինի միջազգային ճանաչված, այսինքն կդառնա միջազգային հարաբերությունների սուբյեկտ եւ բնականաբար, այսինքն կհայտնվի շատ շահեկան իրավիճակում, այսինքն միջազգային հանրությունը կճանաչի փաստորեն արցախցիների ազատ ինքնորոշման իրավունքը, սա մեծ տեղաշարժ կլինի եւ բայց ես կարծում եմ, որ դեռ վաղ է խոսել եւ կարծում եմ, որ պատերազմական գործողություններից հետո միջազգային հանրությունը ավելի հակված կլինի կողմերին նորից բերել բանակցությունների սեղանի շուրջ եւ վերսկսել ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում ընթացված բանակցությունները։ Ամեն դեպքում զուգահեռաբար Արցախի ուրեմն միջազգային ճանաչման հարցը պետք է լինի մեր օրակարգում, Սփյուռքի օրակարգում եւ այդ ուղղությամբ կարծում եմ ջանքերը նույնպես շատ կարեւոր են լինելու։ Շատ բարի, շատ բարի։ Ինչ մնաց, մեկ անգամ եւս պիտի շնորհակալություն հայտնեմ այս օգտակար դեղեցություններուն համար եւ հույսով ենք, որ վաղը ավական խաղաղություն կբերե հայ ազգին եւ համայն աշխարհին։ Շնորհակալություն նաեւ ցեզի իմ ընկերներ եւ հայրենագիտներ, առայժմ ցեցություն, շնորհակալություն դիգնալ։ Շնորհակալ եմ, ստեսություն ձեզ։ Ցեցություն։